Լույսը բացվելուն պես Հրանտ Միկիչյանը այգի է շտապում, կուտակված գործեր կան, որոնք անել վերջացնելը պետք։ Արդեն է տարածքում գործերը չի վերջանում, ամեն օրը սկսվում է։ Երբ հայտնելու շրջանը, հենց որ ճիշտ այդ ժամին պետք է, այդ ժամանակահատվածում պետք է արվի։ Այդ շրջանը աշխարհադիրքից կլիմայից է կախված։ Մեզ մոտ ցանկացած սեզոնել է դա, տերևը հենց թափվեց, արդեն կարաս է դես։ Հարճիսի այգիներում արդեն ետում են ծառերը, հավաքում չորացած տերևները, կարուն է գալիս։ Մոտ 1 հեկտար այս հողամասում Հրանտ Միկիչյանը բազմաթիվ ծառեր է տնկել, աճեցրել. Խնձոր, կիվի, հոն, դեղց, խաղող ու անգամ սև պղպեղ է հավաքում այգուց։ Ասում է առատբերքի համար այգին լավ խնամել է պետք։ Ուրախ է նման բանը, եթե չխնամես, մեզ է մի երկորից, ես է սերսկումը տինկանել, կիր ու ժանգարը, որ կարմրուկ չինգնի։ Հունակարատյան դաշտում այդ բորդոյան հեղոյքը չէ սերսկում, են որ ընդի եսկա խոնավ չէ, թե խոնավությությությությությ տերևը կարմրում է, հետո ծառը չորանում։ Այգի գործը նկատում է տարածաշրջանում կլիման բարենպաստ է, ինչը թույլ է տալիս նաև արևադարձային մրգեր աճեցնել։ Մի ուզում եմ լավ մանդարինը փորձեմ տենում, կա չէ թե չէ, թե չէ մնացած բաները, այդպես բան չկա, կարելիոք, մարելիոք, ինչ ասես, որ չի արվում, թուզը, որ ամենա սրտին չդիմացող ծառնա, թուզը։ Անհանգստությունը միայն այն է, որ մարդին հանկարծ ձյուն չգա, ցրտահարություն չլինի։ Բարենպաստ եղանակի դեպքում միայն կկարողանան լավ վեր հավաքել այգուց, ինչն էլ կապահովի ընտանիքի հիմնական եկամուտը։ Ծաղկման շրջանում ցուրտ կան է, դա էլ կմնանք տարդակ, թե որ ցուրտ չանել, կարկուտ չգա, ցուրտ չանել, գեղացը գործ դել ասում ուտին, մենք ինչ ինձ այսպես կախվածա մենք անում ենք, միթե աստոցը բարի հաճ կլի, լավ կլի, աստված որ լավ լի։ Իդեպ Հրանտ Միկիչյանի հետաքրքրությունը միայն այգին չէ, նա երաժիշտ է, սիրում է նվագել։ Ասում է, մեկը մյուսին չի խանգարում։ Երկու երաժշտության շնորհիվ հոգին միշտ ուրախ է, տրամադրությունը բարձր, իսկ այգում աշխատելով հանգստանում է։ Շուղերը չենց կապերտենք, հետո տանիտուն փուրով արել բանաներ։ Լուսինե Փարսադենյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։